արձագանք է եւ հիմա պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ հանրային հեռուստաընկերություն։ Տիկին Զոհրաբյան, հանրային հեռուստաընկերություն, շաբթի օրը հարց պատասխանի ժամանակ վարչապետը հայտարարեց, որ իշխող խմբակցությունը որոշել է, որ հունիսյան արտահերթին կգնան փակ համամասնական ընտրակարգով հրաժարվելով ռեյտինգայինից եւ նշեց նաեւ, որ երբ քննարկումներ էր ունենում խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ, նրանք արտահայտել են դիրքորոշում, որ իրենց համար ըստ էության տարբերություն չկա, ինչ ընտրակարգով կլինի։ Բարգավաճը ինչ դիրքորոշում ունի վերջին հայտարարության հետ կապված, արդյոք դուք սա համարում եք խաղի կանոնների փոփոխություն, թե պատրաստ եք նաև գնալ հենց կուսակցության ցուցակով եւ իրոք Գագիկ Ծառուկյանը տվել է համաձայնությունը, որ տարբերություն չկա։ Հասկացա, ես նորից պիտի նշեմ, որ Բարգավաճ Հայաստան առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու է իր առանձին ցուցակով, Բարգավաճ Հայաստանի ցուցակը բնականաբար գլխավորելու է Գագիկ Ծառուկյանը, ինչ վերաբերում է ընտրակարգի ընտրության, ապա այստեղ խաղը, իշխանության դաշտում է, իրենք են սահմանել խաղի այդ կանոնը, Բարգավաճ Հայաստանը մասնակցելու է ընտրություններին մեզ համար շատ ավելի կարևոր է, որ այդ ընտրությունները լինեն ազատ եւ արդար։ Մեզ համար շատ ավելի կարևոր է, որ ընտրությունների ժամանակ վարչական որևէ ռեսուրս չկիրառվի, ինչի ահազանգերը մենք ստանում ենք եւ նախորդին ես բարձրացրեցի նաեւ ահազանգ քրեակատարողական հիմնարկների հետ կապված եւ պաշտոնապես արդեն դիմել եմ թե արդարադատության նախարարին, թե գլխավոր դատախազության փոխանցելով ինձ փոխանցված տեղեկատվությունը, մասնավորապես Նուբարաշեն եւ Արմավիր քրեակատարողական հիմնարկներում, ես կարծում եմ սա շատ ավելի կարևոր է, որպեսզի ընտրությունները լինեն ազատ եւ արդար։ Ընտրակարգի վերաբերյալ իշխանությունը ունի բացարձակ մեծամասնություն խորհրդարանում եւ բնականաբար ինքը կարող է իր ձայների մեծամասնությամբ որոշել ընտրակարգը։ Բայց Տիկին Զոհրաբյան, դուք որպես երկրորդ ուժ ճիշտ եք համարում ռեյտինգայինից հրաժարվելը։ Ես նշում եմ, մեզ համար այս պահին առաջին եւ առաջնահերթ խնդիրն է, որ այս իրավիճակը, ներքաղաքական այս լարվածությունը հանգուցալուծվի, հանգուցալուծման թերևս միակ լեգիտիմ օրինական ճանապարհը դա արտահերթ ընտրություններ են եւ մեզ համար առաջնային խնդիրը այս իրավիճակում ստեղծված այս իսկապես բավականին բարդ ներքաղաքական ճգնաժամային իրավիճակում ընտրությունների ազատ եւ արդար անցկացումն է իշխանության կողմից վարչական ռեսուրսների կիրառման բացառությունն է եւ մենք ամեն ինչ անելու ենք եւ ես հույս ունեմ կձևավորվի քաղաքական կոնսենսուս ընտրություններին մասնակցող բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերի միջև, որպեսզի մենք վերահսկենք, որպեսզի որևէ իշխանավոր, կլինի դա գյուղապետ, կլինի ԺԵԿ-ի պետ, կլինի կադաստրի շարքային աշխատող կամ կադաստրի, չգիտեմ, աշխատողի կոֆե փող չկիրառի իր փոքրիկ, միջին կամ մեծ վարչական ռեսուրսը։ Խնդրեմ Ազատություն ռադիոկայան։ Ազատություն ռադիոկայան Նաիրա Նալբանդյան, Տիկին Զոհրաբյան, շարունակելով թեման, երեկվա վարչապետի հայտարարության եւ Լուսավոր Հայաստանի տնօրեն Գևորգ Գորգիսյանի հայտարարությունների միջև հակասություն կա։ Վարչապետն ասում է, որ ընդդիմադիրներն ասել են, որ իրենց համար միևնույն է, որ ընտրական օրենսգիրքը կարևոր է իրենք պատասխանատվություն չկիսեն, իսկ Գևորգ Գորգիսյանն ասում է, ընտրական օրենսգրքի հարց ընդհանրապես այդ պայմանավորվածությունների ժամանակ չի քննարկվել։ Կարող եք մանրամասնել։ Ոչ, չեմ կարող մանրամասնել, ես չգիտեմ, տեղյակ չեմ, թե Նիկոլ Փաշինյանը Գևորգ Գորգիսյանի կամ Էդմոն Մարուքյանի հետ ինչ է քննարկել։ Ես ներկայացրեցի Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսակետը։ Մեզ համար կարևոր է, որպեսզի ընտրություններում վարչական ռեսուրս չկիրառվի։ Հիմա դուք ուզում եք ստանալ այն, ինչ դուք ուզում եք, ես ասելու եմ այն, ինչը Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է։ Ես պատասխանեցի, մեզ համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարանական ընտրությունները անցնեն ազատ եւ արդար եւ վարչական ռեսուրս իշխանությունը չկիրառի, ինչի նախանշանները մենք տեսանք մարտի 1-ի հանրահավաքի ժամանակ, ինչի նախանշանները մենք տեսանք Արագածոտնի մարզում Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ առաջնագիծ էին բերվել դպրոցական երեխաները եւ ինձ համար իմ քայլականների մեկնաբանությունները, գիտության կրթության նախարարի մեկնաբանությունները, որ երեխաները իմանալով, որ Նիկոլ Փաշինյանն է եկել այսպիսի մեծ խանդավառությամբ եկել էին առաջնագիծ, իհարկե ծիծաղելի մեկնաբանություններ են։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է, որ առաջիկա խորհրդարանական
խորհրդարան ընտրություններում անցնեն ազատ թափանցիկ, որպեսզի ժողովուրդը կարողանա առանց կաշկանդվելու, առանց ժողովրդի վրա տարբեր տեսակի վարչական ռեսուրսներ կիրառելու արտահայտի իր կամքը։ Շնորհակալ եմ։ Տիկին Զոհրաբյան, բայց դուք մի րոպե գործընկերոջից հարցին չպատասխանեցիք։ Ես պատասխանեցի ձեր րոպե սպասեք, խնդրում եմ, ներկայացեք, խնդրում եմ։ Թերթեմ Լիանա Ռայելյան, այսինքն պայմանավորվածություն գոնե ասեք եղել է, թե ողջ այդ հարցը։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Բարգավաճ Հայաստանի համար կարևոր է, որ ընտրությունները լինեն ազատ եւ արդար, որ ընտրակարգով, որ խորհրդարանական մեծամասնությունը կքվեարկի եւ կընդունի, մենք այդ ընտրակարգով ընտրություններին կմասնակցենք։ Տեսնում ամեն դեպքում ռեյտինգային հանելու։ Ես այդ հարցը պիտի ուղղել խորհրդարանական մեծամասնությանը, ինձ թվում է ես խորհրդարանական մեծամասնության խմբակցության ղեկավարը չեմ եւ խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչ չեմ, որ ընտրակարգը, որ խորհրդարանը կքվեարկի, Բարգավաճ Հայաստանը ունի այնքան վստահության քվե, որ երկու ընտրակարգի դեպքում էլ ինքը կարող է իր վստահությունը իրացնել եւ կարող է ստանալ մեր ընտրողների համակիրների քվեն։ Դա միանշանակ է։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ներկայացան, խնդրում։ Տիկին Զոհրաբյան, մտավախություն չունեք, որ այնուամենայնիվ ընտրությունները հունիսի 20-ին չեն կայանա։ Գիտեք, ցանկացած հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի էմոցիոնալ տեսակը եւ հաշվի առնելով, որ վաղը հնարավոր է ինքը իր հերթական լայվերից մեկում հայտարարի, որ հանրային պահանջ չկա ընտրությունների, որովհետև եկեք արձանագրենք, որ այս տարիների ընթացքում ինքը մի քանի անգամ արել է հայտարարություն, որը հերքել է, մասնավորապես ինքը ասել է, որ նախագահական համակարգը, կիսանախագահական իրեն չի արդարացնում եւ համակարգ փոխելու, կառավարման համակարգ փոխելու անհրաժեշտություն չկա։ Այնուհետև ընդհանրապես վերջերս հայտարարեց, որ միգուցե եւ անհրաժեշտություն կա անցնելու կիսանախագահական համակարգի։ Ինքը ընտրությունների թեմային անդրադառնալով մի քանի անգամ փոխել է իր տեսակետը, ասել է գնում ենք արտահերթ ընտրությունների, դրանից հետո ասել է արտահերթ ընտրությունների հանրային պահանջ չկա, դրանից հետո ասել է, որ այդուհանդերձ արտահերթ ընտրություններ անցկացնելու հանրային պահանջ չկա, այնպես որ ես չեմ կարող իսկապես միանշանակ պնդել, որ վաղը կամ մյուս օրը ինչ-ինչ պատճառաբանություններով, օրինակ կորոնավիրուսի թվի աճ, օրինակ սահմանային լարվածություններ, որտեղ մենք տեսնում ենք այլևս ռուս-թուրքական լարվածությունը Սիրիայում եւ մենք տեսնում ենք Թուրքիայի նկրտումները, հայտարարությունները, ինձ համար ցինիզմի աննախադեպ դրսևորում է, երբ որ Ադրբեջանի նախագահը հայտարարում է, ես հրավիրում եմ միջազգային խոշոր կազմակերպություններին մեր պատմական Զանգեզուրում ներդրում անելու եւ դրան արձագանքում է ընդամենը հարգարժան խոսնակը արտաքին գործերի նախարարին եւ մենք չենք տեսնում երկրի առաջին դեպքի արձագանքը Ալիևի ցինիկ հայտարարության։ Ինձ համար աննախադեպ է, երբ որ Էրդողանը եւ Ալիևը ուղղակիորեն միջամտում են Հայաստանի ներքին գործերին, ուղղակի հայտարարում են, որ լրություն հարգելի լրագրող, ուղղակիորեն սատարում են բացահայտ իրենց աջակցությունն են հայտնում գործող իշխանությանը։ Ինձ համար զարմանալի էր, որ Ալիևը հայտարարեց, որ մենք Ադրբեջանը իր մասնակցությունն է ունեցել 2018 թվականի հեղափոխությանը եւ դրան կարծես թե որևէ համարժեք պատասխան չեղավ, այնպես որ որևէ վստահ պնդում, իմպերատիվ պնդում, որ մեկ օր չի ստացվի այնպիսի իրավիճակ, որ կհայտարարվի, որ գիտեք, մենք մոնիտորինգ ենք արել եւ արտահերթ ընտրությունների հանրային պահանջ չկա, իհարկե այս իշխանության դեպքում մենք որևէ բան չենք կարող բացառել, բայց այս պահին մենք ելնում ենք ձեռք բերված քաղաքական պայմանավորվածություններից խորհրդարանական քաղաքական ուժերի միջև, այսպես ասեմ, քաղաքական ջենտլմենական պայմանավորվածություններից, որ երկրում ստեղծված իսկապես բավականին պայթունավտանգ, ճգնաժամային, ներքաղաքական լարված իրավիճակի լեգիտիմ սահմանադրական հանգուցալուծումը դա արտահերթ խորհրդարանական ընտրություններն են։ Պայմանավորվածության կեսից խաղի կանոն կփոխի իշխանությունը, բնականաբար մենք դրան կարձագանքենք։ Այս պահին մենք ելնում ենք արկա քաղաքական պայմանավորվածությունից։ Ներկայացեք ձեր հարցը։ Բարձես Հայկ Ալոյան, Daily GTM կայք, Տիկին Զոհրաբյան, կուզենայի անդրադառնայինք ձեր ընտրական ցուցակներին, արդյոք այս ցուցակը տարբերվելու է ձեր նախորդ ցուցակներից եւ արդյոք շտաբի պետը լինելու է Վարդան Վարդանյանը։ Ես խորհուրդ կտամ իմ հարգարժան գործընկերներին չքննարկել այսպես մամուլի տարբեր ուտկաները, ես որևէ ցուցակի քննարկման ներկա չեմ եղել,
վստահ եղեք Բարգավաճ Հայաստանը արժանապատիվ համամասնական ցուցակ է ներկայացնելու, այս պահին ես ասեցի, որ ցուցակը գլխավորելու է Գագիկ Ծառուկյանը, այլ որևէ քննարկում չի եղել եւ ես կարծում եմ այս պահին վաղ է համամասնական ցուցակի մասին խոսել, ով կգլխավորի շտաբը, ես նույնպես այս պահին որևէ վերջնական խոսք ասել չեմ կարող, որովհետեւ քննարկումները շարունակում են, երբ որ վերջնական կլինի որոշում համամասնական ցուցակի, երբ որ կլինի վերջնական որոշում ով է գլխավորելու Բարգավաճ Հայաստանի նախընտրական շտաբը, վստահ եղեք դա պետական գաղտնիք չի լինելու եւ այդ մասին լրատվական դաշտը մեր հայրենակիցները կիմանա, որտեղ ի վերջո շատ կարեւոր է, որպեսզի մեր համակարգացիներ, ովքեր գնալու են ընտրատեղամաս եւ քվեարկելու են, իմանան թե ինչպիսի անձերի են քվեարկելու եւ այդ անձերից յուրաքանչյուրը ինչ հանրային վարկանիշ ունի։ Վստահ եղեք, որ ցուցակը լինելու է արժանապատիվ։ Ազատություն ռադիոկայան խնդրեմ։ Ինձ երեք կառավարության նիստին չզեկուցվող հարցով ոստիկանների աշխատավարձը 100%-ով բարձրացվեց, արտահայտ ընտրություններին ընդառաջ սրա մեջ հատուկ ուղերձ տեսնում եք։ Միանշանակ այո, եւ ընդհանրապես բազմաթիվ էին տեղեկատվությունը, որ այս ընթացքում, երբ որ ոստիկանները 24-ժամյա ռեժիմով զբաղված էին ընդդիմադիրներին վերահսկելով, ընդդիմադիրների հավաքները ցրելով, ընդդիմադիր տարբեր գործիչների, ակտիվիստների հանդեպ ոչ համարժեք ուժ կիրառելով, նրանք ստացել են նաև լրավճարներ։ Միանշանակ սա հստակ ուղերձ է։ Այս ընթացքում, երբ որ մենք ահազանգ ստացանք օրինակ, որ շտապօգնության աշխատողներ եւ դա հաստատեցին նաև շտապօգնության բժիշկները, ուշացել էր նրանց աշխատավարձերը, երբ որ մենք ահազանգեր ենք ստանում տարբեր հիմնարկներում այլևս աշխատավարձերի հետ կապված մտահոգությունների մասին, այս ֆոնին գնալ ոստիկանների աշխատավարձերի բարձրացմանը, սա հստակ իմ կարծիքով մեսիջ է, հստակ ուղերձ է, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այն ինստիտուտները, որոնք ապահովելու են այսպես ասեմ, քարոզարշավային իր անվտանգությունը, այդ ինստիտուտների աշխատավարձերը բարձրացնել։ Ես կրկնում եմ, Հայաստանում բարձր եւ արժանապատիվ պիտի լինեն բոլորի աշխատավարձները, բժիշկների, ուսուցիչների, կորոնավիրուսով հիվանդների հետ աշխատող բժիշկների։ Ես վստահ եմ, որ նրանք եւ կուզենամ, որ նրանք շատ ավելի բարձր վարձատրվեն, բայց առանձնացնել մեկ սեգմենտ անտեսելով մյուսին, ուսուցիչներին, բժիշկներին, չգիտեմ, այլ սեգմենտներին անտեսել եւ հատուկ շեշտադրում անել այն սեգմենտին, որի վրա ուժային կառույցի, որի վրա իր հենարանն է տեսնում Նիկոլ Փաշինյանը ընտրական պրոցեսներում, իհարկե ես այստեղ տեսնում եմ առաջիկա խորհրդարանական ընտրություններին ուղղված, այսպես հստակ մեսիջ։ Հարցեր։ Եվ ես մի հարցի էլ կուզենամ անդրադառնալ, որովհետև մեր գործընկերները լրագրող, ովքեր հետևում են առցանց, իրենք խնդրել էին ինձ անդրադառնալ Արցախի խորհրդարանի կողմից ռուսաց լեզուն, որպես պետական լեզու ընդունելուն եւ այստեղ մեր դիրքորոշումներ իրենց հետաքրքիր, ես հիմա պարզապես ընթերցեմ Արցախի խորհրդարանի կողմից ընդունված հիմնավորումը հաշվի առնելով Արցախի եւ Ռուսաստանի մշակութային, ռազմական, տնտեսական հարաբերությունների պատմական հիշողությունը եւ այն փաստը, որ բազմաթիվ արցախցիների համար շփման երկրորդ լեզուն հանդիսանում է ռուսերենը, Արցախի խորհրդարանը նման որոշում է կայացրել եւ մենք պիտի հասկանանք ստեղծված իրավիճակի նրբությունը, ի վերջո դառնում է, հայերենը բնականաբար մնում է պետական լեզու, երկրորդ լեզուն դառնում է ռուսերենը, մենք պիտի հասկանանք, որ ստեղծված բավականին Արցախի 75% կորստից հետո լինենք անկեղծ, այսօր Ռուսաստանը որպես Արցախի, նաև Արցախի անվտանգության երաշխավոր իր անչափ մեծ դերակատարություն ունի, ավելին ես ուզում եմ հղում անել նաև Գագիկ Ծառուկյանի վերջերս մի քանի անգամ արած դիտարկմանը, որ իսկապես ժամանակն է, հաշվի առնելով այն բոլոր մարտահրավերները, որում այսօր գտնվում է մեր տարածաշրջանը եւ մասնավորապես Հայաստանը, թուլացած Սյունիքով, հանձնված Արցախով, երբ որ նախորդին ես խոսում եմ խնձորեսկցիների հետ, որպես նաև Սյունիքից ռեյտինգային ընտրակարգով ընտրված պատգամավոր, ասում են ադրբեջանցիները իրենց GPS-ը գրկած էլի մի քանի տասնյակ մետր առաջ է եկել, այս ամենը հաշվի առնելով մենք կարծում ենք, որ իսկապես ժամանակն է, որպեսզի Ռուսաստանի հետ կնքվի նոր ռազմաքաղաքական դաշինք եւ առաջիկայում այդ ռազմաքաղաքական դաշինքի շատ ավելի դետալային մանրամասնությամբ Բարգավաճ Հայաստանը հանդես կգա։ Եթե այլ հարցեր չկան, շնորհակալություն։ շնորհակալ եմ։